Ես ատղ եքնեն։ Բավշե սովաշեն։ Ինտարապես։ Դիկոնե սովաշի, Դավոնել, Աշնել։ Ես բավշե սովաշ։ Վանել։ Ստե բավշե կուշտերի թևնա Կարեննա մեր։ Սովա մենյուն ախպեր Բադրյան։ Մենք սովաշ։ Օկնած վիճակա գործ։ Էսա։ Համեցեք մեր ռեստորանային համալիր, քաղաքում սենց բաներ չեն տալիս, տեղինը համովա։ Պոստերում ուտելու բան չկա, հա։ Հա, պոստերում։ Հա, ճիշտ է, այսօր մեր աչքով ընկավ, որ բանը համազգես չունի, բանակը սնուն չկա, այս այդ նույն դրա ապացույցն է, էլի։ Հարգելի պարոն, անունը չի, չեմ ուզում անունը տամ, ծաղտել երևի հասկացաք։ Հա, չկա, այնա։ Բարի ախորժակ տղեկ։ Բոլոր սովածը հաշունի ուտելու խնդրում համեցեք մեր մոտ, ում զենքը չի կրակում, համեցեք մեր մոտ։ Մենք կհոգանք բոլորի կարիքները։ Մենք լավ մասնակիցներ ունենք։ Այո։ Ապելավոր գրտուշն ալ առաջտո է դա։ Մենք բաժակով։ Մի խոսքով սայնցա, ժողովուրդ ջան, կուշտենք, լավ ենք, ձիքենք, պինդենք, զենքել ունենք, շորել ունենք, ամեն ինչ ունենք։ Կարենն էլ իստի գալիս չի վախում, տզի։ Ասկալութն է։